Այսօրվան իրական լուրերի հիմնական թողարկումն է, ես եմ Ակարապետյանն, բարի երեկո։ Մայիսի 8-ն Արցախյան պատերազմի պատմության մեջ բեկումնային օրը 92 թվականի այսօրը մեկնարկել է հարսանիք լեռներում օպերացիան ազատագրվել Շուշին։ Հայկական ռազմական ուժերը կարողացան իրագործել անհնարինը մայիսի 9-ին Շուշին արդեն ազատագրված էր։ Ըստ հետախուզության տվյալների Շուշիում եւ պաշտպանական թևերում կենտրոնացած էր հակառակորդի մոտ 2500 զինվոր, հայերն ունեին 3500 կամավոր։ Մարտերում հայկական կողմն ունեցավ 47 զոհ, հակառակորդը 150-ից 200 սպանված, 300 վիրավոր, 13 գերի։ Տոնի արթիվ Հանրապետության նախագահն այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, Արմեն Սարգսյանը ծաղիկներ է դրել ազգային հերոս, Արցախի հերոս, Հայաստանի Հանրապետության պաշտպանության առաջին նախարար Վազգեն Սարգսյանի, ազգային հերոսներ Մոնթե Մելքոնյանի, Ջիվան Աբրահամյանի, Զորավար Անդրանիկի Շիրիմներին, ինչպես նաև կյանքը հայրենիքին զոհաբերածների սխրանքը հավերժացնող հուշապատին։ Նախագահը նաև պատասխանել է լրագրողների հարցերին։ Ինչպես պատահեց, որ 28 տարի առաջ նույն օրը մենք կարևորագույն հաղթանակ տարավ հայ ժողովուրդը եւ Արցախի ժողովուրդը ազատագրական պայքարի կարևորագույն հաղթանակներից մեկը ազատագրելով Շուշին։ Շուշիի ազատագրումը, եթե համեմատելու ենք երկրորդ համաշխարհային պատերազմի հետ, դա նույնն էր, ինչպես ասենք Ստալինգրադի ճակատամարտը կամ Կուրսկի ճակատամարտը, ուղղակի կոտրեցին պատերազմի տրամաբանությունը եւ ճանապարհ բացեցին դեպի հաղթանակ։ Նախագահ Սարգսյանը հյուրընկալել է Արցախի հերոս Շուշիի ազատագրման օպերացիայի հրամանատար Արկադի Տերտադևոսյանին։ Նախագահը շնորհավորել է հրամանատարին, շեշտել, որ նա Շուշիի ազատագրման օրվա խորհրդանիշն է։ Շուշիի ազատագրումը այնքան մեծ է բոլորիս համար։ Երկու մեծ հաղթանակի օրերը նույնն են։ Եվ եթե առաջի համաշխարհայինում հայկական մեծ պատերազմ 300,000 հայ է մահացել, ես կարծում եմ, որ Շուշիի ազատագրումը Ստալինգրադի նման բան էր։ Ազատագրվելուց հետո ամեն մարդ գիտեր, որ վերջացած պատերազմը հաղթելու ենք։ Եվ իմ գիտակցության մեջ դուք սիմվոլ եք այդ ազատագրության օրվա, Շուշիի, և իհարկե լավ կլիներ մեր մնացած ընկերներն էլ ստեղ ներկայանային։ Եվ այսօր, որ Եռաբլուր գնացի, այդտեղ պարտված ամեն մի մարդիկ հերոսը, անկախ նրանից պետությունը իրան հայտարել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս թե չէ, այդ մարդիկ հերոս են բոլորը։ Եվ իհարկե ցանկացած հաղթանակ, այս պահի հաղթանակը, որպեսզի մշտական լինի, պետք է ամեն օր աշխատենք, որ և Հայաստան, և Արցախը լինեն հզոր, լինեն ուժեղ, և տնտեսությամբ, և պետական կառուցում, և բանակով լինեն հզոր, որպեսզի դա Արցախի հիմնարարի հզոր Հայաստան և հզոր Արցախ։ Ես մեր ամենամեծ հաղթանակն է մեր հայ ազգի, մեր հայ ժողովրդի։ Մենք այսօր ինձ համար մեծ պատիվ են, չէ, նախագահան ինձ ընդունեց, ինձ շնորհեց, ազատամարտիկների շնորհեց, մեր ազգիներ շնորհեց, մեր ազգի հաղթանակն է։ Մենք այն դժվար պահին, այդ մենք քիչ էինք, ամեն ինչ բան էր, բայց միացնական էինք, այդ հաղթանակը մենք կրեցինք ու միշտ կկրենք։ Ժամը 7-ից Եռաբլուր պանթեոնում ոստիկանության ուժերն իրականացնում են հասարակական կարգի անվտանգության պահպանում և քաղաքացիների կուտակումների բացառում։ Փոխոստիկանապետ Հայկ Մահրյանը ներկայացրել է միջոցառումների ժամանակացույցը։ Առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման և բարետիցումով, ոստիկանության ուժերը կապահովեն հասարակական կարգ և անվտանգություն այս օրերին, ինչպես նաև կապահովեն կորոնավիրուսի համաճարակի կանխարգելման միջոցառումները միջոցառումների շրջանակներում վարակի հետագա տարածումը այս օրերի ընթացքում։ Մենք մեր ծառայությունը սկսել ենք այսօր առավոտյան ժամը 07:00-ից Եռաբլուր պանթեոնում, այնտեղ մեր ուժերը իրականացնում են հասարակական կարգի անվտանգության և մեր քաղաքացիների կուտակումների բացառումը։ Ծառայությունը կշարունակենք մինչև ամսի 9-ը 23:59-ը, այսօր
2000-ից ոստիկանության ստորաբաժանումները կանցնեն ծառայության մոնումենտի այգում, խնդիրը կլինի հետևյալը, անմար կրակի և նրա հարակից տարածքների և ճեղունքների շրջափակումը, որպիսի բացառությամբ այնտեղ մուտք գործեն սահմանված կարգով պատվիրակությունները, իսկ անձանց և տրանսպորտային միջոցների մուտքը այդտեղ կարգելվի մինչև մայիսի 9-23-59-ը։ Ծառայությունը իրականացնելու նաև վաղը առավոտյան ժամը 00:00-ից Կոմիտասի Պանթեոնում մուտքերը ու երկերը փակ կլինեն, որպեսզի թույլ չտան քաղաքացիների և տրանսպորտային միջոցների մուտքը այդ վայրեր։ Ծեց կրտուկ հազգային ժողովում խորհրդարանում այսօր կրքերը թեժ են եղել, վիճաբանությունը սկսվել է Իմքայլի խմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանի և Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի միջև, որին միջամտել են ներկա պատգամավորներից շատերը։ Տեսանյութն առանց մեկնաբանության։ Բանթունյան, որ ամբողջ սրիկա, բան, ձևեր, բաները կա օգտագործում, սրիկա, իսկ ես չեմ ասում իմ վրայն վերցնում, ես այդ չեք լսում ինչ է վերցնում, ասեմ այդ բաները, որ ասում եք, դա լարվածությունը առաջացնում, որտե մեկը կարա մտածի իրան եք անդրադառնում, մյուսը կարա մտածի մյուսին եք անդրադառնում, մի արեք տենց բաներ, դա անում եք այդ ձևի բաներ, հետո դա ինձ հետո տենց անում։ Հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրում նոր լռություն։ Պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասեի հոպար, ես ձեր համար հոպար չեմ։ Պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան, ի՞նչ եք ցխել, ի՞նչ եք ցխել, ի՞նչ։ Հարգելի գործընկերներ, վերադարձեք։ Վերադարձեք, վերադարձեք յուրաքանչյուր իր աշխատասեղանի մոտ։ Վրդովված պատգամավորների կոչեմ անում դահլիճից դուրս գալ։ Եվ նորից հետո հանգստանալուց հետո վերադառնալ։ Ազգային ժողովում լարված մթնոլորտը շարունակվել է նաև դահլիճի միջադեպից հետո իշխանական պատգամավորները բացասական գնահատականներ են տվել միջադեպին, միևնույն ժամանակ շեշտելով, որ այս ամենը սադրանք էր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ևս տեղի ունեցածին սուր արձագանքեց, հավելելով, որ դա իր ամենամեծ պարտությունն էր։ Խորհրդարանի շենքում իրավիճակը կրկին լարված էր։ Դահլիճում տեղի ունեցած ես կրտուկից հետո պատգամավորները շտապում էին ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի աշխատասենյակ։ Իշխանական պատգամավոր Բաբկեն Թունյանի լրագրողները հանդիպեցին հենց ազգային ժողովի խոսնակի աշխատասենյակի դռների մոտ։ Թունյանը խորհուրդ տվեց լրագրողներին նորից նայել ձայնագրությունը, որտեղ երևում է, թե ով անցավ անձնական վիրավորանքների ու սադրանքի։ Թողնում է դատողությունը։ Ամեն դեպքում ես մեր հայրենակիցներից ներողություն եմ խնդրում այդ միջադեպի համար։ Սասուն Միքայելյանի միջամտությունը տեղին էր, դուք երկուսով էիք ի վերջո քննարկում անում։ Վեճի հիմնական մասնակիցներ Էդմոն Մարուկյանն ու Սասուն Միքայելյանը ևս գտնվում էին ազգային ժողովի խոսնակի աշխատասենյակում, քննարկում ու պարզաբանում էին տեղի ունեցածը։ Նրանց հետ Միրզոյանի աշխատասենյակում էր նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս ամենն անմիջական կապ ունի նախորդային հնչած սեռական բնույթի, հայոյանքների, ընդունված վերջին օրենքների հետ։ Սա նախապատրաստված սադրանք էր և ունենալու է շարունակական բնույթ, կատարվածին գնահատական տալով ասաց ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Նրա խոսքով սադրանքներին չպետք է տրվել, իսկ տեղի ունեցած բռնությունն անընդունելի է և երկրորդ կարծիք չի կարող լինել։ Այսինքն ընտրվել է մարտավարություն, որ սկզբից իրավիճակը դահլիճում լարվում է, կոնկրետ Անի Սամսոնյանի ելույթներով, որտեղ հնչեցվում են
տարբեր ու օգտագործում են այնպիսի բառեր, ինչպիսիք են հիստերիկ եւ այլ, չեմ ուզում իշնել այդ մակարդակին եւ խոսել այդ բառերով, հետագայում դուրս են գալիս, դուրս է գալիս եւ խոսում է սադրելով, խոսում է դույով մի մարդ, որը օրեր առաջ սերական բնույթի հայրենիք է հնչեցրել կրկնում դահլիճում։ Դիմադիր լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար այդ Մարուկյանը խմբակցության հետ լքեց նիստերի դահլիճը, հայտարարելով, որ սպասում է իշխող ուժի կողմից քաղաքական գնահատականի եւ որ տեղի ունեցած այդ կրթուկը քաղաքական հետևանք պետք է ունենա։ Ըստ Մարուկյանի, դրանից հետո իրենք կորոշեն վերադառնալ խորհրդարան, թե ոչ, և ընդհանրապես ինչպես շարունակել իրենց աշխատանքն այս խորհրդարանում։ Որ ասել են, դա ասել են, դա քաղաքական խոսքա, ունի իր մեջ բավականին մեծ բովանդակություն, հույս ունեմ այդ բովանդակությունը տեղահասնում որտեղ որ պետքա տեղահասնի։ Եթե բավարարի իշխանության որոշումը, օրինակ մանդատները Բայդենի լուսավորությունը, ինչ հետևության մասին է խոսքը։ Լուսավոր Հայաստանի մանդատները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մանդատներն են, այդ մանդատները օթիշ չեն ընդել մեր։ Դեդլայն ունի դե ժամկետը, որքան եք սպասելու քաղաքական հետևանքների կամ գնահատականների կամ անուրջա դեդլայնների մասին խոսել։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ նշեց, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունն անհասկանալի ագրեսիվություն է դրսևորում ապօրինի գույքի բռնագանձման նախագծից հետո։ Բայց այնինչ տեղի է ունենում վերջին շաբաթների ընթացքում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից և խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի կողմից, նորից եմ ասում, երբևէ պատգամավորական գործունեության ընթացքում պան Մարուկյանը իրեն թույլ չի տվել օգտագործել այնպիսի բառամթերք, ինչպիսին օգտագործել է 7-րդ գումարման ազգային ժողովում, մասնավորապես սեռական բնույթի հայհոյանք հնչեցնելով ուղիղ եթերում ազգային ժողովի փոխնախագահի հասցեին, և դրա արդյունքում որևէ կերպ ներողություն չխնդրելով մասնավոր կամ հանրային փոխնախագահից, պատգամավորներից, քաղաքացիներից։ Վարչապետը տեղի ունեցածին արձագանքեց ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունենալով, նախ ասաց, որ դատապարտում է բռնության ցանկացած դրսևորում, ապա ընդգծեց, որ արդեն 2 տարի է հեղափոխական թիմը շարունակաբար ենթարկվում է եւ բարոյական եւ հոգեբանական բռնությունների։ Եվ շատ կենսական հարց է լուծվում այսօր, այսօր բռնության է ենթարկվում ոչ միայն իշխող մեծամասնությունը, բռնության է ենթարկվում հոգեբանական բռնության հարությունը, որովհետև նրանք մեզ ուզում են դնել ընտրության առաջ, կամ մենք պետք է դառնանք պատյեզներում ծեծողներ, կամ մեր թիմակիցները պետք է վախենան պատյեզներ մտնելուց։ Թույլ չենք տա։ Այո, այդ պատյեզներում ձեզ ասվատներին կպարկացնենք։ Դուք չունեք հնարավորություն Հայաստանի ժողովրդից վերցնել այն իշխանությունը, որը պատկանում է ժողովրդին։ Ես 100 անգամ ասել եմ այս մարդկանց, գնացեք նայեք հարյուրավոր ելույթներ, գնացեք տեսեք ոնց է խոսել Էդմոն Մարուկյանը Հովիկ Աբրահամյանի հետ էս ամբիոնից, գնացեք տեսեք ոնց է խոսել Էդմոն Մարուկյանը Սերժ Սարգսյանի հետ էս ամբիոնից, և գնացեք տեսեք, թե ոնց են նրանք խոսում ժողովրդի լեգիտիմ իշխանություն ունեցող մեծամասնության հետ, ասելով, որ մի քանի վարկյան խոսալու եմ, անդրադառնալու եմ ելույթից, բայց ափսոսում եմ այդ մի քանի վարկյանը, բռնությունը մեր իրականության մեջ տեղ չունի, և այդ միջադեպը այլևս երբեք չպետք է կրկնվի։ Այս ամեն ինչը կապ ունի ապօրինի գույքի բռնագազման օրենքի հետ, բազմապիսի և բազմաթիվ քրեական գործերի հետ։ Մի քանի անգամ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ դատապարտում է բռնությունը, և շեշտեց այդ տեսակ սադրանքների և ընդհանրապես իրենց դեմ սկսած պայքարի արդյունքում փորձ է արվում քայքայել ժողովրդի վստահությունն իշխանության հանդեպ։ Տիրուհի Բայբուրդյան, Իրական, Լուրեր։
Բռնությունը կամ բռնության սպառնալիքն անթույլատրելի են սկզբունքորեն ծեծ կրթուքին անդրադարձել է մարդու իրավունքների պաշտպանը։ Մեջբերում եմ, չի կարելի օգտագործել մարդու արժանապատվությունը վիրավորող նսեմացնող խոսք, ի վերջո բոլորիս գլխավոր նպատակն է իսպառ բացառել վերջնականորեն արմատախիլ անել վիրավորանքն ու արժանապատվության նվաստացումը, ատելություն գեներացնող ցանկացած տեսակի խոսք, հասված է հայտարարության մեջ։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի եւ Ադեկվատ միաբանության համահիմնադիր Արթուր Դանիելյանի հաղորդումների արթիվ նախապատրաստված նյութերի հիման վրա հատուկ քնչական ծառայությունում հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն, այս մասին հայտնել են քնչական ծառայությունից։ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանավորումը փոխելու մասին դատարանի որոշումը հայտնի կլինի մայիսի 13-ին ժամը 17:50-ին։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում նիստի ժամանակ ասել է դատավոր Աննա Դանիբեկյանը։ Տեղեկացնեմ, որ նախկին վարչապետներ Վազգեն Մանուկյանը, Խոսրով Հարությունյանն ու Կարեն Կարապետյանը, ինչպես նաև Արցախի նախկին վարչապետ Անուշաբան Դանիելյանը հանդես են եկել Քոչարյանի խափանման միջոց կալանքն անձնական երաշխավորությամբ փոխարինելու առաջարկով։ Այլ թեմաների մասին հաստատվել է կորոնավիրուսի 145 նոր դեպք, ապաքինվել 33 մարդ, գրանցվել է մահվան 1 դեպք։ Պացիենտը 48 տարեկան կին է եղել եւ ունեցել ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Նախորդին արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է վարակը, սակայն մահացել է այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 10 է։ Մինչև այսօր գրանցվել է 3029 դեպք, փաստացի բուժվում է 1758 մարդ, մահացել է 43-ը, առողջացել 1218-ը։ Վարչապետը հեռախոսազրույց է ունեցել Հռոմի Ֆրանցիսկոս Պապի հետ, Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել կորոնավիրուսի սոցիալ-տնտեսական հետևանքների մեղման և խոցելի խավերին օգնություն տրամադրելու հարցում Հռոմի սրբազան եկեղեցու և անձամբ Ֆրանցիսկոս Պապի ջանքերի համար, ներկայացրել համավարակի դեմ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ձեռնարկվող քայլերը, ընդգծվել է երկկողմ միջպետական հարաբերությունների ընդլայնման պատրաստակամությունը։ Բանակում մոտ 20 զինծառայող վարակված է, 3-ի մոտ բարդացում կա Երաբլուրում, պաշտպանության նախարարն ասել է, որ ռիսկային տարիքի անձնակազմը տանն է, վտանգավոր ոչինչ չկա։ Ունենք եւ վարակվածներ, եւ մեկուսացվածներ, բայց դա նաեւ գտնվողներ, այսինքն ռիսկային տարիքի, ռիսկային խմբի նաեւ ունենք անձնակազմ, որը գտնվում է տանը։ Շատ մեծ նվազում է այդ մեկուսացումների եւ ինքնամեկուսացումների, կարծում եմ եղանակի հետ կապված ավելի քիչ կլինի, վտանգավոր ոչ մի բան չկա, ժամկետային զինծառայողների մեջ էլ համարյա թե չունենք։ Այս դեպք թոկաբորբի բարդացումներով էլ այնքան նվազ է, որ անգամ խոսելն է ամոթ։ Արցախում վիրուսի հաստատված 10 դեպք կա, Արցախի տեղեկատվական կենտրոնը հայտնում է, որ ապաքինվել է 6, մեկուսացվել 16 մարդ, թեստավորվել է 316-ը, մահվան դեպք չի գրանցվել։ Աշխարհում կորոնավիրուսի դեպքերի թիվը մոտենում է 4 միլիոնին, ապաքինվել է մոտ 1.5 միլիոն մարդ, մահացել մոտ 270 հազարը։ Այնուամենայնիվ եվրոպական երկրների մի մասը մեղմացնում է սահմանափակումները։ Իտալիայում ավելի քան 3 միլիոն մարդ վերադարձել է աշխատանքի մայիսի 11-ից, Ֆրանսիան կսկսի աստիճանաբար դուրս գալ կարանտինից։ Հարավային կիսագնդում մահացության ամենաբարձր ցուցանիշն է գրանցվել Բրազիլիայում։ Ռուսաստանում վարակակիրների թիվը շարունակում է աճել, իսկ Վրաստանը հուլիսի 1-ից պատրաստվում է զբոսաշրջիկ ընդունել։ ՄԱԿ-ը հայտարարել է, որ ամենաաղքատ երկրներում համավարակի դեմ պայքարն ու հետևանքների վերացումը կպահանջի ոչ թե 2 միլիարդ դոլար, ինչպես նախատեսված էր, այլ 6.7 միլիարդ դոլար։ Աշխարհում կորոնավիրուսի պատճառով ստեղծված իրավիճակի եւ մարդասիրական ճգնաժամի հարցերը եղել են Հռոմի Ֆրանցիսկոս Պապի ու Գերմանիայի կանցլերի հեռախոսազրույցի թեման։ Մերկելը հորդորել է հովապետին հնարավորության դեպքում այցելել Գերմանիա։ Զրույցից հետո Գերմանիայի կառավարության մամուլի քարտուղարն ասել է, որ երկու կողմն էլ կողմ էին, որ համաճարակի դեմ պայքարում օժանդակություն տան ավելի աղքատ երկրներին։ Վերադառնանք Հայաստան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը տեսահանդիպում է ունեցել Լիտվայի նախագահի հետ, կողմերը մտքեր են փոխանակել իրենց երկրներում եւ աշխարում վիրուսի դեմ պայքարի ուղղությամբ ձեռնարկվող քայլերի շուրջ։ Փաշինյանը ներկայացրել է Հայաստանի կառավարության բարեփոխումների ընթացքն ու առաջնային ուղղությունները։
Կագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի սոցիալական աջակցության ծրագրերը շարունակվում են շահառուներն, այս անգամ աջապնյակ վարչական շրջանից էին մանրամասները տեսանյութում։ Արտակարգ իրավիճակը շարունակվում են նաև Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի սոցիալական ծրագրերը, հատկապես համաճարակային այս իրավիճակում հիմնադրամը ամեն օր կարիքավոր ընտանիքների կողքին է։ Հերթական անգամ աջակցության շահառուները աջապնյակցիներն են։ Հիմնադրամը սննդամթերքով լի ծանրոցներ է հատկացնում վարչական շրջանի կարիքավոր ընտանիքներին։ Գագիկ Ծառուկյանի կողմից միշտ էլ օգնում է ժողովրդին։ Միշտ։ Այսօրերին մի լուցկին է ժողովրդին պետք է։ Ճգնաժամային իրավիճակում հատկապես դժվար է անապահով ընտանիքների համար։ Շատերն անգամ սննդամթերքի հարցը չեն կարողանում լուծել։ Սոցիալական ծրագիրն իրականացվում է ամբողջ հանրապետության տարածքում, լինի մոտ քաղաք, թե հեռավոր ու սահմանամերձ գյուղ։ Մեր հերթական այցն է աջապնյակ վարչական շրջան, գտնվում ենք այստեղ մեր քաղաքացիների կողքին կանգնելու համար, որովհետև շատ են բնակիչներն, ովքեր գտնվում են կարիքի մեջ ու դիմել էին պարոն Ծառուկյանին, որպեսզի նրանք եւս անմասն չմնան իրականացվող սոցիալական ծրագրից։ Մենք երիտասարդներս եւս միացել ենք իրականացվող ծրագրին, որպեսզի մեկ օր շուտ կարողանանք կանգնել մեր քաղաքացիների կողքին։ Սա էլ աջապնյակի Սպանդարյան կայարանի հատվածն է, տեղի բնակիչները կատակում են, քարտեզից դուրս ենք, ինչպես եք մեզ հիշել, նրանց նույնպես հիմնադրամը սննդամթերքով լի ծանրոցներ է տրամադրում։ Նման բան կայարանում չի եղել, չենք էլ սպասել մենք։ Շնորհակալություն Գագիկ Ծառուկյանից, որ այդպիսի օգնություններ է տալիս ժողովրդին։ Աստված տողին տա։ Օգնությունը բաժին է հասնում բոլոր այն մարդկանց, որոնք ստեղծված իրավիճակով պայմանավորված հայտնվել են ծայրահեղ ծանր վիճակում։ Այստեղ ապրում են մեծ մասամբ անապահով ընտանիքներ, պարոն Ծառուկյանի կողմից բոլորին ուղարկվել է օգնություն։ Բնակիչները փաստում էին, որ երբևիցե այստեղ աջակցություն ոչ մի կարուս չի իրականացրել։ Ծառուկյանը ջերմություն է տալի այս ժողովրդին, ուրեք Ծառուկյանի պես մարդիկ շատ են պետք մեր ազգին։ Այս մեքենաներն էլ բեռնված են պարարտանյութով, գյուղատնտեսական աշխատանքների մեկնարկը տրված է, սակայն հողի մշակները կանգնել էին խնդիրների առաջ, պարարտանյութի պակաս կա։ Արագածոտնի մարզի բնակիչները աջակցություն ստանալու ակնկալիքով դիմել էին հիմնադրամին, արձագանքը չէր ուշացել։ Բեռնված լի պարարտանյութով մեքենան արդեն հասել է Արագածոտնի մարզ, ասեմ ավելին ոչ մի նամակ անպատասխան չի մնացել։ Ծաղկահովի, Տուջան, Ագարակ և Հարակից այլ համայնքներ տեղացիներին պարարտանյութը տրվում է բացառապես անվճար։ Համայնքը օգնություն չի ստացել մինչև այսօր։ Առաջին անգամ, որ Գագիկ Ծառուկյան հիմնադրամը, բարեգործական հիմնադրամը կներ է, որ մեզ նման հնարավորություն անձեռնում, օգնության ձեռք տան մեկնող։ Շատ շնորհակալ եմ պարոն Ծառուկյանից այդպես լավ բաներ կազմակերպելու համար։ Ես ցանկ վիճակում միշտ աննազ եղել ժողովրդի կողմից։ Ուջանի համայնքապետի խոսքով համավարակի օրերին արդեն երկրորդ անգամ է, որ իրենք հայտնվում են հիմնադրամի տեսադաշտում։ Գագիկ Ծառուկյանին ասելու բաներ չկան, հասել մարդա, իր գործնեությունը ծավալած մարդա, միշտ։ Սոցիալական ծրագրերին զուգահեռ հիմնադրամի աջակցությամբ մեծ թափով շարունակվում են կանխարգելիչ միջոցառումները։ Վարակազերծող հատուկ նյութերով ախտահանվել է Ազատության հրապարակն ու Հարակից տարածքը։ Ամբողջ երկայնքով մանրամասն ախտահանվել է նաև Մաշտոցի պողոտան, առավել մեծ ուշադրություն է դարձվել փողոցի բանուկ հատվածներին, նստարաններին, դեղատներին ու բաց խանութների հարակից տարածքներին։ Նոր հեռուստասերիալ Նոր Հայաստանի եթերում այսի 18-ին դիտեք Խապկանք հեռուստասերիալը գերլարված սյուժեով, հետաքրքիր զարգացումներով, սիրված ու ճանաչված դերասանական կազմով։ Ես քեմա դու գուշակի, թե ես որտեղ եմ։ Հարսանյաց սրահում շորս ես վերցնում։ Երազում եմ այն պահին, թե երբեմն քեզ է շորով տեսնելու։ Երբ խլում են երջանկությունդ, դու սկսում ես խորտակվել, տանելով քեզ հետ նրանց, ում ամենից շատ ես սիրում։ Հասկանում ես, որ կյանքը խապկանք է, ու դու այդ խապկանքի ամենամեծ զոհը ես։
Մամ? Վաղին բրացիկը դառնում է ամուսնացած ձյաձյա։ Այսօր տժում են միջև վերջ։ Ասում բայց ինչի մարդ մուր չի գալի դիմավորին։ Երևի տան դենց մաս կուլանիս։ Մենի շախարեք թո սաղ շենքը արդնակը։ Երեք խոսել ես Էրիկայի հետ։ Չէ, ինչի։ Բարո մաշես թազա շարդ աղբերս։ Ինչ ա եղել։ Էրիկան ուր ա։ Չկարողացար աղջիկա տիրություն անել իրան, չկարողացար դրան հետ պայիս։ Արա ես էլ տղեն չեմ ջոգում է, որ իմ արձանիքի օրը, իմ հարսը թռնի ու գրից։ Տղուս խայտառակա, չեք մեր անվան հետ խաղում։ Բայց որ նեղն ես ընկնում, հարազատի կարիք ես կու։ Դրա համար են ասում էլի արյունը ջուր չի դառնում։ Իմ ես ձերքս իջացնում է, որ դու ինձ ասում ես, թե ինչ գործում ես իմ սենյակում։ Ես չեմ ընկել քեզ լսելու։ Եթե այս ամենը անցնի, կասես մեր հարաբերություններում ինչը դուրը չի գալիս։ Ես կմտածեմ։ Սա ես քեզ երբեք չեմ կարող ներել։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին հանրապետության տարածքում վաղը ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ առանձին վայրերում հնարավոր է կարկուտ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 5-7 նիշով, ապա նույնքան կնվազի։ Դուք դիտում եք Իրական լուրերի գլխավոր թողարկումը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաճելի հանգստյան օրեր։